Ողջույն ընկերներ, թող Աստված օրհնի յուրաքանչյուրիս այսօրվա օրը, թող այսօրվա օրը հոգևոր հաղթանակների օր լինի, սրտի ուրախության օր լինի և հաջողությունների օր լինի Աստծմով։ Այսօր ավակուրպատ է և մենք հիշում ենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի ձերբակալությունը, չարչարանքը, տառապանքը, խաչելությունը և մահը։ Ուրպատ է և Տեր Հիսուս Քրիստոս իր կյանքը տվեց մեղավոր մարդու համար։ Նա արդար էր, անմեղ, նա մահվան դատապարտելու ոչինչ չէր արել։ Անգամ մահը նրա վրա իշխանություն չուներ, քանի որ մահը միայն իշխանություն ունի նրա վրա, ով մեղավոր է։ Մենք գիտենք, որ Աստված Եդեմի պարտեզում Ադամին ասեց. «Այն արգելված պտղից մի կեր, երբ որ ուտես, կմահանաս»։ Մահը միայն ու միայն իշխանություն ունի նրա վրա, ով մեղավոր է։ Եվ Հիսուս Քրիստոսի վրա մահ իշխանություն չուներ, հոգևորապես և անգամ ֆիզիկապես կարծում։ Բայց Հիսուս Քրիստոսը, որ մեղք չգիտեր, մեր մեղքերը իր վրա վերցրեց, և Աստված, ամենասուրբ Աստված, կատարյալ սուրբ Աստվածը, մեղավոր համարեց իր որդուն։ Եվ նա պետք է դատապարտվեր մահվան, քանի որ իմ և քո մեղքը ինքը վերցրեց իր վրա։ Եվ իմ մեղքը և քո մեղքը դատապարտեց Հիսուսին մահվան։ Այսինքն, նա մահվան ոչ մի գործ չէր կատարել, մահին տանող ոչ մի սխալ և մեղք և վատ բան չէր արել։ Բայց քանի որ մեր մեղքը վերցրեց, նա պետք է մահանար։ Նա իր կյանքը դրեց մեղավոր մարդկանց համար, նա կրեց մեծ չարչարանք, նա կրեց մեծ ցավ և տառապանք տեսավ, նա կրեց հոգեկան տառապանք, որտև մեղքերը, որ իմն էին, քոնն էին, բոլոր մեղքերը նա վերցրեց իր վրա։ Ամենասուրբը, ամենամաքուրը, կատարյալը, ապրեց 33 տարի որպես մարդ երկրի վրա, և նա ոչ մի մեղք չգործեց, և հանկարծ որոշեց, որ պետք է արտավազդի փոխարեն ինքը մեղավոր համարվի, քո փոխարեն ինքը մեղավոր համարվի, և հոգեկան մեծ տանջանք էր սա, նա ցավ ապրեց հոգեպես, ֆիզիկապես նա մեծ ցավ ապրեց, նրան անարգեցին, նրան ծեծեցին, թքեցին նրա վրա, նրան խաչի վրա գամեցին, նրան սպանեցին, նա ֆիզիկական մեծ ցավ կրեց, նա զգացմունքային մեծ ցավ կրեց, որտև ծաղրում էին նրան, անարգում էին նրան, անպատվում էին նրան, նա ամեն կողմանե ցավ ապրեց, ամեն կողմանե տանջվեց, նա գիտի ինչ է տառապանքը, նա գիտի ինչ է ցավը, նա գիտի ինչ է դժվարությունը։ Եվ նա, որ կրեց այս բոլոր տառապանքները, նա կարող է հասկանալ նրան, ով որ ունի այսօր տառապանք, ով որ ունի այսօր կորուստ, ով որ ունի այսօր ցավ։ Աստվածաշունչն ասում է Եբրայցիս 2:18-ը, եկեք կարդանք, որովհետև ինչպես որ ինքը չարչարվեց ու փորձվեց, այնպես էլ կարող է օգնել փորձության ենթարկվածներին։ Նա ամեն փորձը կրել է չարչարանքի, նա փորձառաբար գիտի ինչ է տառապանքը, փորձառաբար գիտի ինչ է տառապանքը, և ինքը այդ իսկ պատճառով կարող է օգնել քեզ, եթե դու այսօր անցնում ես տառապանքի ուղիով։ Ոչ մեկ ավելի լավ չի հասկանա քեզ, բացի Հիսուսից։ Ոչ մեկ ավելի լավ չի կարող ըմբռնել քո ցավը և օգտակար լինել քեզ, Հիսուսից ավելի։ Եվ Եբրայցիս 4:15-ը նաև կարդանք, որովհետև ոչ թե մի քահանապետ ունենք, որ չի կարող մեր տկարություններին չարչարակից լինել, այլ մի այնպիսին, որ ամեն բանով փորձված են մեզ նման, բայց առանց մեղքի։ Նա կարող է չարչարակից լինել մեզ, մեր դժվարությունների և չարչարանքների մեջ, որտև նա փորձը առել է։ Նա ամեն բանով է փորձվել, միայն բացառությամբ մեղքի։ Բացի մեղքից նա ամբողջությամբ փորձվել է, թեև մեղքն էլ ինքը չգործեց, բայց վերցրեց իր վրա, ինքը անգամ գիտի այդ մեղքի պղծություն, այդ մեղքի ցավ, այդ մեղքի անարգանքն ու ամոթը ինչ է նշանակում։ Նա ամեն կողմանե փորձը վերցրեց, և այսօր նա կարող է չարչարակից լինել մեզ և կարող է օգնել մեզ։ Այս Հիսուս Քրիստոսի չարչարանքների և մահվան օրը, որ մենք հիշում ենք, ուզում եմ քեզ հորդորել։
Վստահիր Աստծուն, վստահիր Իսուս Քրիստոսին, նա գիտի քեզ, նա գիտի ինչ տառապանքի ուղիով ես դու անցնում, նա գիտի ինչպիսի ցավ ես դու հիմա վերապրում, նա գիտի քո ամոթալի էջերը, նա գիտի քո ֆիզիկական ցավերը, նա գիտի քո տառապանքը, քո սուքը, քո ցավը, նրանից ավելի լավ ոչ մեկ քեզ չի հասկանա։ Հորդորում եմ քեզ, կիսվես իր հետ այսօր, հորդորում եմ քեզ, խոսես իր հետ, հորդորում եմ քեզ, աղոթք անես այս պահին, հորդորում եմ քեզ, բացես և կարդաս Սուրբ Գիրքը, հորդորում եմ քեզ, խնդրես իրեն, որ օգնի քեզ, և այս դժվարության մեջ Աստված անպայման կօգնի քեզ, Աստված անպայման կմեկնի իր ձեռքը, կհպվի քեզ, կզորացնի քեզ, թող այսօրվա օրը ավելի հավատք ներշնչի քեզ, որ Տերը հասկանում է քեզ, որ Տերը գիտի քո տառապանքը ու Տերը ուզում է օգնել քեզ, թող այսօրվա օրը հաղթության օր լինի, այսօրվա օրը նորովի ցնծության և ուրախության օր լինի, եթե հավատում ես, ասա ամեն, և մոտեցիր Աստծուն, և խնդրի նրան ուղղորդի քեզ, և խնդրի նրան, որպեսզի իմաստություն տա քեզ ճիշտ ապրես քո կյանքը, այսօր ուրբաթ է, բայց կիրակին առջևում է, և կիրակին Հիսուս Քրիստոսի հարության, հաղթության օրն է, նա հարություն առավ մեռելներից, ինքը կարող է մեզ էլ հարություն առնել տար, հարություն առնել տալ մեր մեռած գործերից, մեր ցավերից, մեր վշտերից, մեր տանջանքներից, այն ամեն ինչ, որ մենք ունենք, դա այսօր է, բայց կիրակին առջևում է, եկեք ապրենք Աստծո հետ, և կունենանք հաղթական, հարուցյալ կյանք Հիսուս Քրիստոսով, օրհնյալ օրեմ կամենում բոլորիցի էլ մեր։